Պետ պահուստից առևտրի կետերին մատակարարվող և կտրոնով վաճառվող 5 անուն ապրանքին կավելան անձուն, բանջարեղենը, միրգն ու լվացքի փոշին։ Քաղաքացիները կտրոններ կստանան փետրվարի 18-ից և գնումներ կարող են կատարել փետրվարի 21-ից։ Լվացքի փոշին կտրամադրվի 1 ամսվա կտրվածքով 1 տուփ, 10 ձու 1 ամսվա կտրվածքով փետրվարի 21-ից մինչև մարտի 22-ը, բանջարեղենը 15 օրվա կտրվածքով փետրվարի 21-ից մինչև մարտի 7-ը 3 կիլոգրամական, միրգը 2 կիլոգրամ փետրվարի 21-ից մինչև մարտի 3-ը։ Կտրոնների տրամադրման գործընթացը կկազմակերպվի նախկինի պես, ինչպես շրջաններում, այնպես էլ Ստեփանակերտում։ Մայդաքաղաքում 19-ի փոխարեն կգործի 18 սպասարկման կետ։ Շրջաններում ևս կլինեն սպասարկման կետեր, իսկ գյուղական համայնքներում համայնքապետարանի կողմից կտրամադրվի քաղաքացիներին կտրոնները։ Ինչպես նախկինում, այս անգամ ևս Արցախի Հանրապետությունում փաստացի բնակվող կամ փաստացի իմունքներով գտնվող յուրաքանչյուր անձ կկարողանա սպասարկման կետ մոտենալ և ձեռք բերել կտրոնը։ Ձեթի, ձավարեղենի, մակարոնի և շաքարավազի կտրոններով վաճարքի գործընթացը կպահպանվի, միայն թե կեսական կիլոգրամի փոխարեն ամսվա կտրվածքով միանգամից քաղաքացուն կհատկացվի մեկական կիլոգրամ։ Անձին հնարավորություն կտա հավասարաչափ օգտվել այդ ապրանքատեսակներից, առանց ավելորդ հերթեր կանգնելու և մտավախության, որ տվյալ տեսակի ապրանքատեսակը կսպարվի և ինքը չի հասցնի այն ձեռք բերել տնտեսավարող սուբյեկտից։ Կտրոններ ստանալու համար պետք չէ շտապել ու առաջին օրը հերթեր առաջացնել, հորդորում են բնակարանային կոմիտեյում, կտրոնները ժամկետ ունեն և խուճապին մատնվելու կարիք չի լինի։ Խորհուրդ կտան քաղաքացիներին մոտենա սպասարկման կետեր առանց հերթեր գոյացնելու և առանց մտավախության, որ ժամկետներում չեն կարողանա տեղավորվել, այսինքն եթե մնացած սպասարկման կետերը գործեն մի քանի օրով, ապա բնակոմիտեյում գործող կետը մշտապես կգործի։ Արցախի Հանրապետության քաղաքացիություն չունեցողներն ու օտարերկրաքաղաքացիները կտրոն ստանալու համար պետք է ներկայանան բնակարանային հարցերի կոմիտեի շենքում գործող սպասարկման կետ։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, Օրլրատվական։